Երկաթնային ցանցի երկարությունը մոտավորապես 700 կիլոմետր է նշվում գրեթե բոլոր աղբյուրներում, խորհրդային տարիներին մինչև 850 էր նշվում, դա կապված էր նաև օրինակ այդ Իջևան հրազդան հատվածի հետ, հա, ընդհանրապես խորհրդային շրջանում անհամեմատ ավելի մեծ էր ընդհանրապես բեռնափոխադրումների ծավալը, որ հասկանալի լինի, օրինակ 1989 թվականին ընդհանուր բեռնափոխադրումների ծավալը Հայաստանում մոտ 300 միլիոն տոնն է, որից ըստ տարբեր աղբյուրների, որովհետև այստեղ կա նաև խնդիրը, Հայաստանի երկաթուղային ցանց խորհրդային տարիներին երկու մասից էր բաժանված։ Մի մասը, որի մեջ մտնում էր Հայաստանի եւ Վրաստանի երկաթուղային ցանցերը, եւ մյուս մասը ադրբեջանական երկաթուղին էր, որի մաս էր կազմում Մեղրի եւ Իջևանի հատվածը։ Ընդ որում Նախիջևանի տարածքում նաև Նորաշեն, ժամանակակից Շարուր, մինչև Հայաստանի սահման հատվածը նույնպես մտնում էր Անդրկովկասյան երկաթուղու Երևանյան վարչության մաս էր կազմում ու հենց սրա պատճառով նաև բեռնափոխադրումների հետ կան տարբեր տվյալներ, որովհետև Հայաստանի վիճակագրական կոմիտեն բերում էր այն տվյալները, որոնք վերաբերում են Անդրկովկասյան երկաթուղու Երևանյան մասնաճյուղին, այսինքն Մեղրին եւ Իջևանը չէր հաշվում, եւ օրինակ հատկապես 80-ականների վերջին այդտեղ ցուցանիշը մոտ 20 միլիոն տոնն է երկաթուղային փոխադրումների եւ ընդհանուր բեռնափոխադրումները 300 միլիոն տոն։ Իսկ Մեղրիով արդեն տարբեր աղբյուրներից նայեն գիտենք, որ 80-ականների վերջին մաքսիմում կազմել է 10-ից 12 միլիոն, այսինքն մինչև 32-33 միլիոն տվյալներ կան, որ խորհրդային ուժ շրջանում Հայաստանի տարածքում եղել են բեռնափոխադրումներ։ Դրանից հետո, հատկապես 93 թվականից հետո կտրուկ անկում է, եւ մենք տեսնում ենք 90-ականների կեսերին 700,000 տոնն է հասնում բեռնափոխադրումների ծավալը, ու ընդհանուր բեռնափոխադրումներն էլ 2.5 միլիոն, 300 միլիոնից 2.5 միլիոն, այսինքն հասկանալի է բանի վիճակը կատաստրոֆայի։ Եվ 90-ականների վերջից արդեն սկսում է հատկապես 99 թվականից սկսում է աճել, եթե 98 թվականին էլի 700,000 էր, 99-ին 1.400,000, 2007 թվականին արդեն համարյա 3 միլիոն էր հասել երկաթուղային բեռնափոխադրումները, ընդհանուր բեռնափոխադրումների ծավալը հաստատվում է բավականին կայուն ցուցանիշի մոտ, դա 17-ից 20 միլիոն տոն բեռնափոխադրումներն են, որ մինչև հիմա գրեթե պահպանվում է։ Նաև ֆունկցիոնալության առումով մենք տեսնում ենք խորհրդային տարիներին ինչպես էր տրամաբանությունը։ Խորհրդային տարիների սկզբից Հայաստանը ժառանգել էր մի երկաթուղագիծ, դա Այրում, Գյումրի, Մասիս, Երևան եւ նաև Երաս այդ ճյուղն էր, որ գնում էր մինչև Ջուլֆա, եւ Հայաստանի տարածքը տարանցիկ էր, կապնում էր Իրանի հետ եւ Թուրքիայի հետ։ Ինչպես գիտեք, հատկապես 1920-ականներին Խորհրդային Միության եւ Թուրքիայի հարաբերությունները բավականին ակտիվ են, Հայաստանի տարածքում երկու հիպատոսարան կար թուրքական, մեկը Երևանում, մեկը Գյումրիում Լեննականում այդ ժամանակվա, եւ դա նույնպես նպաստում էր ակտիվ բեռնափոխադրումներին, օրինակ Ախուրիկ Կարս հատվածով, հա, Գյումրի Կարս հատվածով երկաթուղիով, պատճառներից մեկը նաև այն էր, որ քանի որ այդ երկաթուղին դեպի Կարս գնացող ռուսական կայսրությունն էր կառուցել, ինքը նույն լայնությունն ուներ, ինչ Հայաստանի եւ Խորհրդային Միության տարածքի այլ երկաթուղիները, այսինքն շարունակում էր երկաթուղին մինչև Սարեղամիշ, Սարեղամիշից հետո կար ավելի նեղ ուղեգծով երկաթուղագիծ, հա, որը չէր կարելի օգտագործել նման օրինակ բեռնափոխադրումների եւ ուղևորափոխադրումների համար, բայց Սարեղամիշ, Կարս, Գյումրի, Թիֆլիսը շատ ակտիվ օգտագործում էր եւ 20-ականների վերջին ցուցանիշներ էր առևտրաշրջանաբերության եւ տոննաժի, որ չի կրկնվել մինչև Խորհրդային Միության անկումը։ Հայաստանի երկաթուղիները, քանի որ լեռնային եւ ակտիվ բեռնափոխադրումների համար են կառուցված խորհրդային տարիներին մոդեռնիզացված, իրենք նաեւ բավականին լավ, այսպես ասած, բևեռա թողունակություն ունեն, այսինքն այդ երկաթգծի ճնշումը իրենք բավականին բարձր տոննաժի բեռների համապատասխան են եւ այդ առումով լավ վիճակում են։ Թուրքական 2013 թվականին ԱՎՄ կենտրոնի առաջարկները ապաշրջափակման եւ տարածաշրջանային կոմունիկացիաների միջանցքների, այնտեղ երկու տարբերակ է առաջարկում Հայաստանի տարածքով միջանցք, որ կարող է կապել Թուրքիան, Ադրբեջանի հետ եւ դրանցից առաջինը նշված է հենց հյուսիսով անցնող, այսինքն Գյումրի, Վանաձոր, Ֆիալետովը, Իջևան եւ երկրորդը Արաքսի ափով, այսինքն Մեղրիով անցնող, Նախիջևանով անցնող։ Այս միտքը շատ հին է, ինքը շատ նաեւ տրամաբանական է աշխարհագրական տեսակետից, հյուսիսով անցնող ճանապարհը, եթե ինքը ավարտվի 140 կիլոմետր մոտ ավելի կարճ է, քան հարավով անցնողը,
եւ մոտ 100-ից մի փոքր ավելի կարճ է, քան օրինակ Կարս ախալքալակը կամ Կարս Գյումրի Թբիլիսին, ընդ որում Կարս Գյումրի Թբիլիսին արդեն իսկ գործող երկաթուղիներից, որ կարող է կապել Կարսը Բաքվի հետ, ինքը մոտ 5 կիլոմետր ավելի երկար է, քան Կարս ախալքալակը, բայց շատ ավելի հարմար աշխարհագրական տեղանքով է անցնում ու նաև պահանջում է, օրինակ, եթե Ծալկայից մինչև Ջավախքի այդ բարձրավանդակի հատվածը 3 շարժակազմերով են գնացքները շարժվում, հա, որովհետև շատ բարձր անկյուն է եւ մոտ 1000 մետրից բարձրանում է մոտ 1800-1900 մետր ծովի մակերևույթից, շատ մեծ պրոֆիլը, շատ սուր է, հա, երկաթուղու։ Մեր հատվածում միայն մենք Թումանյան Վանաձոր հատվածում ունենք, որտեղ 2 շարժակազմ է պետք այդ բեռները փոխադրելու համար, այսինքն մեր հատվածը ամենաօպտիմալն է արկաներից, ընդ որում ինքը ավելի կարճ է, քան Մեղրիով անցնող ճանապարհը, որտեղ Մեղրիով անցնող ճանապարհը բոլոր ճանապարհներից երկար է, ինքը ամենաերկարն է։ Մեղրի հատվածում հատկապես այդպիսի խնդիրներ կան, ինչը նաև թողունակության վրա է անխուսափելի ազդելու եւ նաև ազդելու է արագության վրա։ Ինչու է հյուսիսով ճանապարհը նաև կարևոր, որովհետև Հարավային Կովկասի հետ առանցքային երկաթուղին, որ Կասպից ծովի ափը կապում է Սև ծովի ափի հետ, դեռ ցարական շրջանում կառուցված, ինքը 2 երկաթուղագիծ ունի, այսինքն 2 գծանի է, ինչը ահռելի թողունակություն է ապահովում, հա, խորհրդային տարիներում օրինակ Ադրբեջանի երկաթուղիները Սպիտակի երկրաշարժից հետո արդեն բեռնափոխադրումների ծավալը հասել էր 91-2 միլիոն տոն, այսինքն ահռելի թիվ է եւ սա հենց այս հարթավայրով անցնող այս 2 երկաթուղագծերի շնորհիվ է, ինքը շատ է մոտենում նաեւ Հայաստանի սահմանին, հա, մինչեւ Ղազախ այդ երկաթուղագիծը կա, ու դրանից հետո նաեւ կա վերականգնելիք մեր այդ երկաթուղագիծը, որը նաև շատ ավելի էժան կլիներ, եթե այս հատվածի վրա մենք կենտրոնանայինք, բայց իհարկե Ադրբեջանը ունի խնդիր նաև կապնվելու Նախիջևանի հետ, ու Նախիջևանով անցնող ճանապարհը կարևոր է նաև Հայաստանը Իրանի հետ կապելու համար Ջուլֆայով, ինչպես նշեցի, Ջուլֆան դեռ ցարական շրջանից հենց գլխավոր կետն էր Իրանը, որի պատճառով նաև Երևան հասավ երկաթուղին, ընդ որում սկզբնական ծրագրերով Երևան ճյուղ չէին ուզում բերել, որովհետև երկաթուղին անցնելու էր Մասիսով, հարթավայրով, եւ միայն Երևանի քաղաքական դումայի բողոքից հետո որոշվեց մի փոքր ճյուղ նաև Երևան շարունակել։ Եթե բացվում է Ղազախը ու հետո բարձվում է Ախուրիկ Գյումրին, էլի ավելի կարճ տարբերակ կապնվել Ադրբեջանի եւ Թուրքիայի միջև եւ ընդհանրապես նաեւ բեռնափոխադրումների, եթե մենք խոսում ենք բեռնատարներով, մեքենաներով, ոչ թե երկաթուղով, էլի չկա Հարավային Կովկասի տարածքում դրանից օպտիմալ գիծ չկա, եթե դուք գնում եք Վրաստանով, ամենամոտ օրինակ ավտոմոբիլային տարբերակը դուք գնում եք, հատում եք Ղազախից բարձրանում եք Վրաստան, Մարնեուլի, Մարնեուլից գնում եք Ծալկա, Ծալկայից բարձրանում եք էլի Ջավախքի լեռներով ու Փոսով Արդահան այդ բանով, հա, անցակետով մտնում եք Թուրքիայի տարածք, իջնում Կարս, այսինքն շրջանց եք կատարում Հայաստանի հյուսիսի շուրջ եւ հայտնվում եք Կարսում։ Եթե գնում եք Մեղրիով, էլի շրջանց եք կատարում հարավով, էլի հայտնվում Կարսում, որովհետև Կարսի ծերձրում ամենամոտ հատվածն է, այսինքն դուք կարող եք Նախիջևանով Իգդիր ավելի շուտ հասնել, բայց Իգդիրից Էրզրում ավելի հեռու է, քան Կարսից Էրզրում ու վերջնակետը էլի Էրզրումն է, հա, որովհետև այս պետք է գնաս Էրզրում։ Այս դեպքում Հայաստանի հյուսիսով անցնող ճանապարհը այլընտրանք չունի ու մոտ էլի 140-150 կիլոմետր ավելի կարճ է, այնտեղ ընդամենը մի լեռնած կա, այսինքն Ֆիալետովը Վանաձոր հատվածում է ճանապարհը մի քիչ բարձրանում, բայց էլի բավականին հարմար է։ Եվ Ջաջուրի լեռնանցքն է, որտեղ նաև թունելի կառուցման դեպքում ինքը շատ ավելի հարմար կարող է դառնալ ճանապարհը, ընդ որում Ջաջուրի լեռնանցքը ժողովրդական լեզվով ասած Հայաստանի տարածքում ակտիվ շահագործող լեռնանցքներից երևի ամենաանշարժն է, որովհետև ինչքան կլիմայական, ասենք, ինչքան սառը եւ ցուրտ ձմեռներ են լինելու, ինքը ամենակիչն է հիշատակվում որպես ինչ-որ խնդրահարույց։ Այս առումով իհարկե այս ճանապարհը ունի աշխարհագրական առավելություն, ինքը ավելի կարճ է եւ նաեւ քաղաքական առավելությունը ինչու՞մ է։ Նայեք, այս հյուսիսով անցնող ճանապարհը
Ինքը ունի նաև հանգույցներ, ճյուղավորումներ դեպի հարավային Կովկասի բոլոր կենտրոնները։ Եթե դու գալիս ես հասնում ես Ադրբեջանի արևմտյան հատված, այնտեղ խոշորագույն քաղաքը Գյանջան է, երկրի երրորդ քաղաքը, դրանից հյուսիս Թբիլիսին է, հեշտ է հասնել, գալիս ես Հայաստանի տարածք մտնում Դիլիջան, Իջևան, Վանաձոր, Գյումրի, այսինքն Հայաստանի երկրորդ, երրորդ քաղաքները եւ հյուսիսի շատ կարևոր քաղաքներ, նաեւ Դիլիջանը որպես տուրիստական կենտրոն։ Եթե դու գնում ես հարավային ճանապարհով, դու լքում ես Իմիշլի քաղաքը, ասենք, գալիս ես Հորադիս, Հորադիսից հետո Ամայի տարածք է, մտնում ես Հայաստանի տարածք, այդ ճանապարհի վրա մենք գյուղեր չունենք, Արաքսավանն է, որ էլի շատ փոքր գյուղ է, մի քանի 100 բնակիչ ունի, Մեղրին ավելի հյուսիս է, Նռնաձորը ավելի հյուսիս է Լեռնային հատվածում է, Չվանիձորը ավելի հյուսիս է, էլի անմիջապես ճանապարհի վրա մենք բնակավար չունենք այդ հատվածում, հա։ Ու սա նույնպես կարևոր խնդիր է, այսինքն Մեղրի այդ հատվածում մոտ 10,000 բնակիչ է բնակվում մոտ հենց այդ ճանապարհին։ Հայաստանի հյուսիսով եթե նայում ես ու Ադրբեջանն էլ ես գումարում, խոսքը միլիոնից ավելի բնակչության մասին է ու սա հավելյալ տնտեսական էֆեկտ տվող ճանապարհ է։ Իհարկե Հայաստանի շահերից միանշանակ հյուսիսային ճանապարհն է։ Ընդհանրապես ես կարծում եմ այստեղ Ադրբեջանը չի հրաժարվելու հարավով անցնող ճանապարհից, բայց ժամանակի ընթացքում եւ որ երկու տարբերակ լինի, մեկը ավելի կարճ ու նաև ավելի տարբեր ծառայություններով հետաքրքիր, հա, որովհետև ոչ մեկը չի ուզում գնալ Ամայի տարածքով, եթե տուրիստական նպատակների մասին ենք խոսում, ավտոմոբիլով գնում ես, ուզում ես ինչ-որ մի հետաքրքիր բան տեսնես եւ երբ որ անցնում ես Գյանջայով, երբ որ անցնում ես Իջևանով, Դիլիջանով, Վանաձորով, Գյումրիով, մտնում կարս ավելի հետաքրքիր է, ինչ-որ հավելյալ նաև գումարներ ես ծախսում, քան եթե անցնում ես մոտ 200 կիլոմետր Ամայի տարածքով եւ հետեւաբար իհարկե սա էլ պետք է հաշվի առնել մի խոսքով հյուսիսային ճանապարհը հեռանկարային է։ Խորհրդային տարիներին Հայաստանը այլ ավտոմոբիլային նորմալ կապ Մեղրի հետ չունեցել, քան Նախիջևանի տարածքում, որովհետև Մեղրի ես Քաջանի լեռնանցքով անցնողը խորհրդային տարիներին վատ վիճակում գտնվող գրունտային ճանապարհ է։ Ինքը ընդհանրապես գրեթե չի օգտագործվել։ Օգտագործվել է հենց եւ ավտոմոբիլային ճանապարհը Նախիջևանով եւ երկաթուղին առավել եւս Նախիջևանով, ընդ որում մինչեւ 50-ական թվականները նաեւ Վայոց ձորի եւ Սյունիքի հետ հիմնական կապը Հայաստանի եղել է Նախիջևանի տարածքով, ասենք Սիսիանի հետ, Բիչանակ Սիսիանի լեռնանցքով, Շարուր Եղեգնաձոր հատվածով եւ այլն, որովհետեւ ավելի հարմար է, հա, հարթավայրով բարձրանում ես դեպի վերև։ Ինչ վերաբերում է արդեն հանքարդյունաբերությանը եւ այլն, դուք գիտեք Հայաստանի հարավը ամենախոշոր պաշարն է մոլիբդենի պղնձի, Հայաստանի հարավում Սվարանց գյուղում նաեւ տարածաշրջանում ամենախոշոր երկաթի հանքավայրն է, մոտ 1.5 միլիարդ տոն արդեն իսկ հետախուզված պաշար, ահռելի ծավալ է սա, ընդ որում դեռ 2011 թվականին չինական ընկերություն հետաքրքրություն ուներ շահագործելու, ինչ որ գործնական փուլի անցավ եւ դադարվեց հիմնականում հենց կոմունիկացիաների պատճառով, որովհետեւ այդտեղ կոմունիկացիաներ չկային։ Խորհրդային տարիներին ենթադրում էր երկաթուղի միջալոց մինչև Սվարանց կառուցել, որպեսզի կապանից, որպեսզի այն շահագործվի։ Հիմա հյուսիս-հարավը անցնելու է մոտ 3 կիլոմետր հենց այդ հանքավայրի կողքով, հա 3 կիլոմետր հեռավորությամբ եւ հյուսիս-հարավով շատ հեշտ է իջեցնել դեպի Մեղրի երկաթուղային կայարան եւ հետագայում մենակ տեղափոխել դեպի Պարսից ծոցի նավահանգիստներ կամ Սևծովի նավահանգիստներ ըստ նպատակի, հա։ Այս առումով երկաթուղի բացումը Հայաստանի համար, Հայաստանի հարավի հետ կապնվել, հատկապես Մեղրի հետ կապնվելու համար ինքը շատ էական փոփոխություն է բերելու եւ նաեւ Հայաստան-Իրան բեռնափոխադրումների, որ զգալիորեն ավելի էժան կարող են լինել, որ զգալիորեն ավելի արագ կարող են լինել եւ ավելի մեծ ծավալների հասնել։ Հիմա այդ 700,000 մոտավորապես տոն բեռնափոխադրումները, որ մենք ունենք, անցնում են Հայաստանի ամենաանհարմար ճանապարհներով եւ ահռելի վառելիքածախսով, հետեւաբար իհարկե Հայաստանը շահագրգռված է Նախիջևանի տարածքի կոմունիկացիաներով փոխադարձ սկզբունքների շրջանակներում, հա, որովհետեւ ինչքան Ադրբեջանի համար է կարեւոր կապնվել Նախիջևանի հետ Մեղրիով, մեզ համար շատ կարեւոր է նույնպես կապնվել Մեղրի հետ կամ Կապանի հետ Նախիջևանով, ու այս փոխկախվածությունը իրականում դրական երևույթ է, եթե այդ կոնֆլիկտի մրցակցությունը կամ մեկի հաշվին ինչ-որ առավելություն հասնելու տրամաբանությունը հաղթահարվի, հա, եւ որ երկու կողմերն էլ հասկանան, որ երկուսն էլ այդ շահը ունեն, իմ կարծիքով սա էական փոփոխություն է բերելու ամբողջ տարածաշրջանում։